Զոնկաշն որ լավ բան է, աղջիկներն չի մեր մերերին կսեն մամա։ Լուբոյ տղա զոնկաչ ունի, դաժե Ադամ է։ Էդ ինչից է, որ քո երեխու շորերը սաղ սովորական շորեր են, բայց էն մեկը մամայի բերածն է։ Մեր հերերի վախտով էր, որ զոնկաչը կիջներ պատվալ կամպոտ հանելու։ Հմիկվա զոնկաչները կիջնեն մենակ ջին։ Մենք հայերս քրիստոնեություն ընդունել ենք, որ բազմակնություն չլինի, որտեւ մեզի մի զոնկաչը այսպես ծով է։ Օլսել խանութներն ու զոնկաչները գիտեք ինչով են իրարից տարբեր։ Օլսել խանութից որ հեռախոս կառնիս, գարանտիա կու դա։ Իսկ զոնկաչից որ աղջիկ կառնիս, գարանտիա չկա։ Օլսել խանութներում կրնաս հինդ փոխարինես նորով, բայց զոնկաչից չես կրնա տանիս կնգա հետ տաս, քիչ մը փող ավելցնես վրեն, փոքր քրոջը վերցնես։ Բայց զոնկաչներն ու օլսել խանութները մի բանով իրար նման են։ Երկուսից է ինչ առար, սաղ կյանքիդ համար է։ Դուր մարդ ճիշտ ընտրություն կատարեք։ Գնացեք Գյումրի Ռիշկովի 4 հասցեում գտնվող Օլսել ու ճիշտ ընտրությունը կատարեք։ Հմի ինչ իշկան զոնկաչ կա, պիտի մտնի լայքերի մեջ, նայ իրա փեսեն լայքել է, թե չէ։ Չէ, դե պրոստը ճշտեմ գ։